հագուստի վրա մի փոքրիկ բիծ է հայտնվում, մենք կամ շտապ փոխում ենք այդ հագուստը, կամ լվանում ենք, որպեսզի հանկարծ այդ բծերը, կեղտը չտեսնեն մարդիկ։ Հոգու վրա էլ այդպիսի շատ բծեր կան, այդպիսի կաթիլներ կան։ Պարզապես մենք երբեմն տկարանում ենք, երբեմն թուլանում ենք կամ երբեմն էլ անհավատությամբ չենք մտածում այդ բծերը մեր վրայից մաքրելու համար։ Բայց երբ որ դու հույս ունես Հիսուսին տեսնելու, դու մաքրվում ես այնպես, ինչպես Հիսուս ինքն է մաքուր։ Դու կեղտոտ ձեռքերով, սպանությամբ, գողությամբ, անիրավությամբ դու չես կարող մոտենալ այդ սրբությանը։ Եվ օրինակը նաև, երբ որ քահանան պատարագի ժամանակ երկու անգամ իր ձեռքերը լվանում է, ցույց տալու, որ անգամ մեր մատքերի ծայրերը պետք է մաքուր լինի, որպեսզի դու կարողանաս սրբություն սրբոցին մոտենալ։ Եւ այս խորհրդի մեջ, այս մաքրության խորհրդի մեջ մենք կոչված ենք այսպես ապրելու։ Աշխարհը մեզ ամեն օր այլ բան է սովորել։